Kristallain hamovjur patmakan aghpyurits. Սրանք իրենց քաղաքականության արդյունքում ստեղծել են արտաքին եւ ներքին մի շարք մարտահրավերներ, որին մենք այսօր դիմագրավում ենք եւ եթե չկարողանանք սրանցից ազատվել եւ երկիրը վերադարձնել ազգային պետական ուղեգից, ունենալու ենք նոր կորուստներ։ Ներքին մարտահրավերների առումով սրանք շարունակում են պայքարը ազգային արժեքների, ազգային եկեղեցու, հայկական ինքնության դեմ։ Շարունակում են հասարակությանը պարակտել եւ այդ մի անձը փորձում է ստեղծել բռնապետություն։ Շարունակ խոսում են ժողովրդավարությունից, մարդու իրավունքներից, ազատ ընտրելու, ընտրվելու կարևորությունից, բայց դուք տեսնում եք ինչ տեղի ունենում առասարակ ներքաղաքական կյանքում։ Այսօր Հայաստանի բանտերում կան քաղ բանտարկյալներ եւ ամեն ինչ անում են մեկ անձի բռնապետություն Հայաստանում ստեղծելու համար։ Սրանից զատ մենք ունենք լրջագույն արտաքին մարտահրավերներ։ Թուրք-ադրբեջանական տանդեմը շարունակում է ագրեսիան Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Հստակ պահանջներ է ներկայացնում նոր պահանջներ արդեն Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության նկատմամբ, իսկ Հայաստանի Հանրապետության իշխանությունը, ով սահմանադրության համաձայն պարտավոր է պաշտպանել երկրի տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը եւ քաղաքացիների անվտանգությունը, ըստ էության ամբողջությամբ հրաժարվել է այդ պարտականությունից։ Օրվա իշխանության առաջարկած բանաձևը մեր ժողովրդին հետեւյալն է. զիջենք թշնամուն այնքան, որքան ցանկանում է, եւ կհաստենք խաղաղություն։ Շարունակ մեր հասարակությանը խաբելով, այս պատերազմի սպառնալիքով վախեցնելով, խաղաղություն խոստանալով, անընդհատ տանում են նոր կորուստներ։ Ինչ է ասում, որ պետք է բավարարենք Ադրբեջանի պահանջները։ Գիտեք, Ադրբեջանը հստակ 4 գյուղի հարց է դրել Տաուշի մարզում եւ ասում է, դա պետք է բավարարենք, դրանից հետո Հայաստանի տարածքային ամբողջականությունը կճանաչի միջազգային հանրությունը, ինչև այդ ասելը, որ նախ Հայաստանի Հանրապետությունը, մենք ինքներս պետք է ճանաչենք մեր տարածքային ամբողջականությունը։ Հայաստանի տարածքային ամբողջականությունը ճանաչվել է 91 թվականից, մենք ՄԱԿ-ի անդամ ենք։ Այս նույն ինքը ասաց Արցախում։ Հիշեք ինչ ձևակերպում է տվել 2 տարի առաջ հենց այս օրերին, որ նշաձողը պետք է իջեցնենք, որի շուրջ կլինի միջազգային կոնսոլիդացիա եւ դրանով կկարողանանք ապահովել Լեռնային Ղարաբաղի հայերի անվտանգությունը, բարեկեցությունը եւ մնացած իրավունքները։ Նշաձողը իջեցնելուց եւ դա հայտարարելուց հետո 6 ամիս հետո տեղի ունեցավ Արցախի շրջափակում, դրանից հետո տեղի ունեցավ պատերազմ եւ Արցախի հայաթափ։ Հիմա ըստ էության ինքը նույն քաղաքականությունը փորձում է իրականացնել Հայաստանի Հանրապետության նկատմամբ։